2018 թվական առաջին անդրանիկ եթերաշրջան Զվրապոլիս թիմը ջախջախելով բոլորին հասնում է եզրափակիչ։ Բայց Զվրապոլիս թիմի համար միայն եզրափակիչ հասնելը բավարար չէր։ Եզրափակչում ջախջախելով մյուս բոլոր թիմերին, մեր թիմը դարձավ հումորի լիգայի առաջին եթերաշրջանի գոլ, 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 my friends, and we'll keep on fighting to the end. We are the champions. We are the champions. Fantasio. Ինչ չեմ արել, ճիշտ եմ ասում, ժողովուրդ ճիշտ չեմ ասում, գոլֆը պետք է կարել։ Գյուշվացի կարայս 6 ամիսայի չեմպիոն եք դարեք, գյուշվա օրու դատար չունեմ, ուր մտեմ ասեմ, գոլֆը պետք է կարել, գոլֆը չեմպիոնա։ Երեխես ծնվելա չի ասում, մամա, papa, ասում է գոլֆը պետք է կարել առաջի խոսքը։ Հա տաքսի եմ կանչում, մենակ գոլֆի եկա գալի, գյուշվում եմ արդեն։ Շոֆերները անունն ավեմ Նորո, Արմեն, Անդո, դա չէ մի անգամ մեծ հայկ Նարեկա բերել։ Լավ, էլի գոլֆին եք պետք է կարել։ Ա դես այդ այդ լսեցի, չէ՞ ասես գոլֆին եք պետք է կարել։ Սա դա ես չասեցի գոլֆին եք, ես ասեցի արի սկսենք ելույթը։ Ես կծնդեմ, ես կգիշվեմ, չի դիցկը։ Այս աղջիկ այն չաղն է մեղավոր, այն չաղը որ չներ։ Գոգո վեցքս անայտին ասում չաղ։ Անայտին չեմ ասում չաղ, քեզ եմ ասում այդ չաղ, դու որ լավ չխաղայի չեն կրի, ստիպած կրեցինք այդ չաղ։ Ես չաղ չեմ, քո արև։ Կամեն անայտը, անայտ ջան, ուր ես, հասանակամ ասեցինք, արի քո դերը նորմալ խաղաց, հավը տանեմ, գնա։ Եկավ ես իմից սկսես խառնել, ռեփ կարդաց, ինչ որ իմպրովիզ արեց, երեխու ծնունդներ նշում։ Ստե երեխու ծնունդ նշելու տեղա ժողովուրդ, կամ ասենք, այսօր ես երեխու ծնունդն ես ասեմ ծնունդն, չեմ ասում։ Անի ծնունդն է։ Հա, իրականում ժողովուրդն է անի ծնունդն է։ Բայ արի դի ծախտում է։ Չէ, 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 չեմ տաղի մեջ ծախտում, գալա, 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 ծախտում, գալա, գախտրես, արակ։ Չկա ծնունդով դուք այսօր չեք կրելու, որովհետև գոլֆն է այսօր կրելու, այսօր ֆինալի ելույթները, այս շորերը հիշում եմ, այստեղ հանեք ռադարեք, հիշում եմ, այսօր եմ, ուրա, թողը լավ չի, հանեցինք, այսօր, Գուգո, ասենք, աննորմալ, այս էդ իմ շորն էր, չեք կրելու գոլֆն է չեմպիոն ելնելու։ Շատ հաճախ, երբ ծնողները վիճում են, նրանք սկսում են շփվել երեխայի միջոցով։ Եկեք տեղափոխվենք ընտանիք։ 79 այ։ Սաղ դիշեր խմել անջները, լաջ է լա։ Ահ։ Որես բոթազը չեմ ակի։ Կնիկ մի հատ գլխացավի դեր տուր։ Նատասը գլխացավի դեղ տա մորդ։ Մամա, papa, նասա մի հատ գլխացավի դեղ տուր։ Ասա քիչ լակերը գլուխը չծավար։ Քիչ լակերը գլուխը չծավար։ Արա մորը տասա որ լակելը շլներ ինքես ռոժով հիմա տունն էր մնացել։ Սրանն այն։ Որսաղ ջիշը գլուխը ծավացել է, իա հեչ վեջը չի։ Բայց իրա գլխի մասին ա մենակ մտածում։ Պապա, մամային հանգիս թող, հա իրա գլուխը ծավում ա։ Այ գոջի։ Մամա այդ որ իա գլխացավերի պատճառով հանգիս թողած լինեի, դու հիմա ծնված չէ լինի, արա։ Մամա ճիշտ էր ասում, էլի մամա ճիշտ էր ասում, սաղ տղամարդիկ նույնն են։ Պապա, մաման ասում ա, որ տատին ասում ա, որ սաղ տղամարդիկ նույնն են։ Այ քեզի բան, ես մեղավոր եմ, որ տատի սաղ տղամարդկանց փորձես նոր էտի հասկացավ։ Իսկի միջով հիմա չգիտեմ աները ով ա։ Մամա, պապան ասում ա, որ տատին զսման ա, լսեցի։ Երեխո մտի չեն ես խոսում, հնարկանջները փակե, ես գրտնակը վեգալ եմ։ Այ ձի։ Դու գիտես, որ մանկապարտեզից սկսած այդ բառը չեմ սիրում։ Մա։ Պապա, մամա քրխն լացում ա։ Ոնց լացում ա։ Այսպես։ Այս iPhone-ը վեկալ, ասա իա ծնունդի նվերա։ Մամա, այս iPhone-ը քեզ նայի թակոց։ Ձիրանից, ուս, ցիշ լավ նվերա։ Ներսի կյանք։ Ներսի կյանք։ Բալես լել դուսը խաղալու։ Պայպա, բայց ոս գնա մենը խաղամ։ Արա դու գնա, ես կո մենակության հարցերը եսը կլուծեմ, ալա, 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 ալա,
էլ գիտենք, որ կիսաբաց լուսամուտների շրջանակներում շատ ընտանեկան կոնֆլիկտներ են լուծվել, եւ Հրաչ Մուրադյանը որոշել է վերադառնալ աշխարի ամենաառաջին ընտանեկան կոնֆլիկտին։ Եդեմական պարտեզ մեր թվարկությունից առաջ։ Ողջույն Ալամ աշխարի առաջին եւ միակ թոքշոն, որտեղ լուծել ենք Ալամ աշխարի առաջին ընտանեկան կոնֆլիկտը։ Եվ այսպես Ադամին, ավելի ճիշտ Ադամ Մելիքյանին Աստված ստեղծեց հողից։ Իսկ նրա կնոջը Եվային իր կողոսկրից։ Ամեն ինչ իանալ էր Ալամենց ընտանիքում մինչ այն պահը, երբ նրա կինը չտեսավարի կերավ խնձորը։ Ամեն դեպքում այդպես է ասում Ադամը. Դրախտային դժող, կիսաբաց լուսամուտներից ներս, հենց հիմա։ Իսկ հիմա այստեղ հրավիրեմ մեր այսօրվա հերոսին Ադամին, ով իր սիրո պատճառով կորցրեց ոչ միայն իր կողոսկրը, նաև պայծախը։ Ադամ։ Հրաշալի, հրաշալի։ Հրաշալի։ Հետո ինձ են ասում առանց նասկի ֆրֆուրումը լսրա վիճակը։ Լսի ինչ եմ ասում, այդ փչացածը սավորը հարևանի խնձորի ծառի վրա թրվրում է։ Ոչ է կապիտի ձեղսած լինի, թրվրում է, թրվրում է։ Մի խոսքով դեմից սկսեմ, ամեն ինչ ունեինք, բայց այս հայվանը գնաց այդ խնձորի ծառից, խնձորը ճերավ, ամեն ինչ զրկվեցինք, Աստված վկա։ Բաժանստը։ Դե ինչ Ադամ, եկեք լսենք կոնֆլիկտի հակառակ կողմին, ես ուզում եմ այստեղ հրավիրել Եվային, Եվա համեցեք։ Հագիստ, ադմինիստրացիա, հագստացեք, հագստացեք, զսպեք ձեզ, սացվեք։ Հայտարակ արիլ դու ինձ։ Եվա, պատմեք ինչ է իրականում տեղի ունեցել։ Այ Հրաշյան, ինչ պատմեմ, այ Հրաշյան ախր, այս էս խուժանկեն, այս խուժանկեն որ կա, սաղորը մանագալի Հրաշյան, տերևի որից ինչ մազած ես չեմ հանում Հրաշյան, թե սուտ եմ ասում գերեզման մտնեմ։ Այ եզի պզուն, էդի մազենա։ Հա, դիմա դրան տենց են ասում, այ լանդակ, սաղորդաների իստակում, իստակում, իստակում մախրում եմ, Հրաշյան, տեսուտ եմ ասում մերնեմ, ստի դետեցերը բեր նստեմ, թե խապում եմ, սաղորը մախրում ես, խոսը գալի մտնում ասա հողանում տները։ Այ անգրադետ ես մարդը նոր ասեց, ինձ աստված ստեղծելա հողից, բա թազա եմ պտի թապի էդ հողը, չէ։ Այ ես կեզ հողը տնեմ, հերիք եղա, բոլ եղավ, դու ստեզ ես կան մարդում ոտ ինձ խայտարակ ես անը, բերը հասրել ես տեղ ինձ, այ խուժանկա, հերիք չի ոչ մի հատ շոր չունեմ, ոչ մի բան չի բերում, այ Հրաշյան որ հակնեմ։ Կոնֆլիկտի պատճառով տուժում են երեխաները։ Համեցեք Աբել եւ Կայեն։ Ապոջի քանոն խփել։ Հագիստ, հագիստ, ադմինիստրացիա, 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 հանգստացեք։ Երեխաներ, բացատրեք ինչու՞մն է կայանում ձեր կոնֆլիկտի պատճառը։ Ասեմ Հրաշ ջան, մեր կոնֆլիկտի պատճառը այնա, որ ես ձեր կրպագում եմ։ Իսկ ես ձեր կրպագում եմ։ Անիմաս երկրպագությունն է պատճառը ձեր այս կռվի, այս կոնֆլիկտի, մեկը չգիտեք որ ռեալն է ուժեղ։ Աստված վկա։ Չէ, իրականում ես երկրպագում եմ այս մարդուն։ Եվ ուրեմն, ով որ թալանեց հայկական բյուջեն անստելու է։ Դե որ տենցա ես էլ երկրպագում եմ այս մարդուն։ Surprise. Արա թե կնստեմ, մենակ Աստված կարա ինձ դատի։ Աստծո անունը չտաս։ Ինչի Տեր Աստված։ Որովհետև դու սկի Տեր հայրը չգիտես, մեր հայրը, հայր մերը։ Լևոն դու ես։ Տերնում ես ոնց է թուլ էդ խոսում Աստծու է։ Թոնա չկա ստեղ քո համար, բերանը պաղի հերիք եղա բոլեղ։ Հանգստացեք, հանգստացեք, սիրելներս, հանգստացեք, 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 ես ուզում եմ այստեղ հրավիրել այս կոնֆլիկտի գործադիր և հիմնադիր տնօրենին, հենց ինքը օձը, ով դրդեց այս... Ահ
ջան, երթամ քեզի համար խնձոր բիրեմ։ Դու մեն ընտանիքի գործերի մի խառնվի, այոց։ Մորը շատ է ծոց։ Խոշան։ Ես զարմանում եմ, ո՞նց ես դու իր այդ ամուսնացել։ Հայ մամ ջան, դե մնացել էր բադակը, դու ցմեկել ես, էլի դեր համար սրան ընտրեցի։ Համել ես լսել եմ, որ ես Ադամ Մելիքյանը քեզանից բացի մի հատ էլ կին ունի, անունը Լիլիթ։ Աղրագետներ, այդ Լիլիթին ավետիչի Սահակյանն է մտցրել ասպարեզ, աստվածաշունչ կարդացեք, անհավատներ։ Դե ինձ սիրելին ես, մենք տեղափոխվեցինք ակունքներ և բացահայտեցինք, թե ով է իրականում կանգնած այս ամենի հետևում, օձ զոքանչները։ Ներկայիս դրությամբ շատ մեծ տարածում է գտել համացանցով շփումը։ Եկեք պատկերացնենք, տղան և աղջիկը 3 տարյան ընթմեջ միայն համացանցով շփվելուց հետո վերջապես հանդիպում են։ Տղեկ, մատ հավաքվեք, շուտ արեք։ Ուրեմն ասել եմ, 3 տարի շփում ենք։ Ընկերուհիսը, սաղ ցավետա, այսպես ցավետա։ Հիմա գալիս է, բաբշե իար չենք տեսել, 3 տարի շփվել ենք, իար չենք տեսել, բայց 100% համոզված եմ, հենց տեսա ամուսնության առաջարկը, մամ դրա համար ուշադիր, հենց ծապեմ դալիս, գալիս եք սուրպրիզը սկսում ենք։ Հիմա մենք ցուցակով անցնենք ալագի մեջ։ Ծաղիկները կա։ Ստեղ է, ստեղ է։ Ահա, տեր հայրը կա։ Այստեղ եմ, որդիակս, այստեղ եմ։ Ահա, թույնա։ Սալյուտը, ուրա, սալյուտը կա։ Ասեցի այստեղ եմ, որդիակս։ Ահա, սալյուտը կա։ Աղավնիները ով է։ Աղավնիները։ Ես եմ, ես, բայց աղավնին կարողա սատկի մի քիչ արագ ասենք։ Եղավ, հասկացանք, լիմուզինը եկել է։ Լիմուզինը եկել է։ Ահա, լիմուզինի տիրոջը տվել եք փողը։ Տվել են, տվել են, որդիակս, տվել են։ Երկիչը, երկիչը ստեղ է։ Երկիչը։ Ստեղ չի ախպրես, ես խորոված անում եմ։ Լավ, ջանտամ, խորովածը կա, մնում է Թամատեն, Թամատեն ստեղ է, Թամատը կա։ Ստեղ որդիակս, ստեղ եմ սպանեց իր ախպրես։ Լավ, ուրեմն պատրաստ, հենց գնում եք ծարտվեցի գալիս եք, դավայ ծրվանք, ուշադիր։ Այս փորձում է, հիմա չէ, գնացեք, ուշադիր եկավ, գալիս է, շուտ։ Հակա հեղափոխական ձիշով կեքին, նայես ագամ գլուխդ վրիցդ կպոկեմ կիմանաս, փիչխա, հլը դրամ տես հլը, լխտին այ հլը, լավա, հլը մի ռոպե, հլը մի ռոպե, լավա, արի քաղաքապետը ընտրվել է Աբովյանի, բա կարող եք իդեք սաղ մի կուսակցությունից պտիլեն, այ լխտի, ազա քարը վեկալ եմ տամ գլխի, ուշով միրին նայ Բարև ձեզ, տղա ջան, դու եք Գուրգենը։ Հա, իսկ դուք ո՞վ եք։ Ես Նանուլ Մելոդի պրինցեսն եմ, 777։ Իսկ Նանուլ Մելոդի պրինցես, մենք քեզ չենք ճանաչում։ Ես քեզ չեմ ճանաչում, տղա ջան, դու ծնվել ես օգոստոսի 30-ին 1990 թվականին, աստղագուշակով կույս ես կյանքում նույնպես։ Սիրում ես Ռեալ Մադրիդը, դրա համար ես վերջի ամիսներին մի քիչ լոմկա ես ֆրֆրում։ Facebook-ից պարոն էլ յամուլատկա շիկալատկա է, հետ զարմանում ես բադի ձեներ ես հանում ասում։ Այ, տեսար, տեսար։ Ոնց, այսիքն ուզում ես ասես ես 3 տարի քո հետ եմ շփվել։ Հա, հա, պիսոս։ Վայ, որ ես սար։ Չէ, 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 հիմա չէ, չէ, հիմա չէ, սվեք, հիմա չէ։ Լավ, տղա ջան։ Հատկեր աղունիքները։ Մի ռոպելը։ Բա եմ որ ոտը ծիրուն նկար է ուղարկել էր, բա հետ ինչ էր։ Հետ սասիսկի էր, ազիս։ Լավ, միջև Նանուլին տեսնել ես կեզ մի քանի բլից հարց կտամ, մի հատ տենամ GTA պետք անցնես, ազիս։ Մի ռոպե։ GTA։ Բա այսինքն դու Նանուլի ի՞նչն ես։ Ես Նանուլի տատիկն եմ, ասում եմ պետք է GTA անցնես, ազիս ջան։ Ստե ինչ-որ մեկ ասաս GTA։ Լապաստացով է, այնտեղա զզվացրիր դու, գնացեր ելութին կմտնես, ինչ ես ուզում, հիրադեղի, բայց պետք է դուք կրեիք, շատ եմ սիրում ես խուչուչին, շատ լավա խաղում, վայ Անդրանիկ ջան, եգենա ազես, լավ ռատեղի վայ, լավ տղա ջան, ես կեզ հիմա մի քանի բլից հարց կտամ, դու պետք է պատասխանես, հետո նոր ես հասկանամ, որ դու Նանուլին արժանի ես, թե չէ, լավ սկսեցինք։ Ուրեմն ո՞ն է Նանուլի ամենասիրելի ուտելիքը։ Քո սարկածը։ Ավելի կոնկրետ։ Ջեմայի ջեմը։ Լավ, իսկ ո՞ր ռազմերա հագնում Նանուլը։ Երրորդ։
Այդ հա կոշիկի։ 30 Հա։ Լավ, ո՞րն է իմ ամենասիրելի երգիչը։ James Brown, Stevie Wonder, Sting եւ Արամ Ասատրյան։ James Brown։ Ճիշտ պատասխանը։ Ողոց ապրում են ուտարապերում։ Ոչ սանոտ կա, ոչ են բարի կա։ Ճիշտ է, James Brown։ Այո, ճազալակս ուրդուկը։ Չ-չ-չ-չ-չ։ Արայս աղունիքները սապ։ Իմ անոտնեց է կելի։ Ապեր աղունիքը կսապքի, ապեր առագացրեք։ Լավ, տղաջան, հեսա ոնց որ նանուլիս արդեն մոտիկանումը, միատ նանուլ ճան բալ ես, արի մերնեմ կյանքի, տարի հլը։ Այ ես մերրեմ քո կյանքին, կեր։ Բո։ Բա։ Հարգելներս, հայտարարում եմ ձեզ այր և կին, աղավնին թրցրեք։ Արա, որ ասում եք սատքի կերտանք։ Ես կուտեմ։ Դահլիճում կան կիսուրներ, այո, այո, կիսուրներ, հա, ինպես կիսուրներ, որ իրանց հարցների ահնու սարսապն են, այդենց կիսուրներ, նենց կիսուրներ, որ տղա են դաստիրակում, մարդ են սարքում, վերջում պես այն տալի էդ պիչխեքին, այդենց կիսուրներ, կան, դե միա ձեր բարձրացեք, տեսնեմ, հա, հա, չնայած դե մենք չենք կարա ձեռք բարձրացնենք, որտեղ ալամ աշխարի հարցների համար մենք օձ ենք, իսկ օձերը ձեռք չունեն, Ազիզ ջան, քանի որ ես կիսուր եմ, ես գիտեմ, թե ինչ ապեք, որպեսզի մեր կիսուրների օրը լինի երջանիկ, անգլերենից ասած, oh happy day. We're my sisters and brothers, get up on your feet, everybody. Եթե դու քո հարսը սովորացրել ես նենց, որ ինքը քեզ մամայ է ասում, բայց իր ամուրը են կնիկ, ուրեմ դու հանգիստ կարաս երկես։ Oh, happy day! Եթե քո հարսը դպրոցը ավարտելա ոսկե մեդալով, երեք համալսարաններում կարմիր դիպլոմ ստացել, կարմիր գիտությունների թեկնածու, բայց դու իրան հանգիստ կարաս ասես, աղջի, հլը հել միատ կիսուրդ կոֆե դիր, արագացրա, դու հանգիս կարաս երկես։ Oh, happy day, oh, happy day. Եթե քո թորը քեզ ավելի շատ ասիրում, քան են մի տատուն, դու հանգիս կարաս երկես։ Oh, happy day. Եթե թորը սարկածը սենց լավ լրիվ ուտում, մի հատ էր սենց ամանը լավ մաքրումա, Աշոտյանի կաչալի պես պլպլումա, դու հանգիս կարաս երկես։ Oh, happy day! Դու կարաս երկես, oh, happy day, եթե քո բիծեն 27 տարեկանը։ Եթե բիզուտ պրոտեզը համ քեզ է ալնում, համ իրան, դու հանգիս կարաս երկես։ Oh, happy day, oh, happy day, yeah, yeah, yeah. Եթե բիզեք չնայած տարիքին ասում է, աղջի, անցի հլը սենյակ մի հատ, լա, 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 այդ համոթա, այսքան մարդում, վերջած այսը թորներս կգան, վայ, այդ հա խուժան, ես չս է լամաչում, ծխծրի, ծխծրի, լավ, հիմա մի քիչ առօրյայից խոսեմ, եթե դու քո անունով ունես կարաոկե, դու հանգիստ կարաս երգես։ Oh, happy day! Եթե հումորի լիգան էսօր չի վարում գորգլում մվը, դու հանգիստ կարաս երգես։ Բարձր ծափարություններ։
Զեմում ձեզ համար ելույթ ունեցած Վերապոլիսը։ Մեկը դուք պետք է գրես։